Դերենիկ, հետո չմոռանանք, որ այս մարդը վախեցած է, որովհետև գիտի ինչ է արել, գիտի ինչ է բերել Հայաստանի գլխին, վախեցած է ու այս շաբաթ տեղի ունեցած իրադարձություններից մեկը նրա խաղաղ առավոտները խախտեց եւ մարդ վատացավ ՔՊ-ում կամ այդ մարդամեկը վատացավ։ Ինչը նկատի ունեմ, Մայր Հայաստան կուսակցությունը համաժողով հրավիրեց եւ հայտարարեց, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններին մասնակցելու է Առաջարկ Հայաստանին ծրագրով եւ Բարգավաճ Հայաստանի հետ միասին։ Հետո մի հատ էլ դրան գումարած ՀՄԵԿ-ում հարցազրույց տվեց, շատ սուր շեշտադրումներ կատարեց։ Ես կառաջարկեմ մի փոքր դրվագ դիտենք այդ հարցազրույցից։ Անդրանիկ Թևանյանը, այո, հարցազրույց տվեց, Մայր Հայաստան կուսակցության նախագահը, դիտենք մի դրվագ ու շարունակենք մեր զրույցը։ Առաջարկում ենք հանրային լայն կոնսոլիդացիա ընդդեմ այս իշխանության, որը Թուրքիայի ու Ադրբեջանի աջակցությամբ է մասնակցելու ընտրություններին եւ իրականացնելու է այն օրակարգը, որը նրան թելադրում են Էրդողանը, Ալիևը, Ֆիդանը եւ մյուսները։ Այս հայտարարությունից հետո եւ համաժողովից հետո ՔՊ-ում տագնապ հայտարարվեց եւ այնտեղ մեյդան բերվեցին թուրքերի հետ ախպերություն անող Ռուբեն Ռուբինյանը, արդեն նասկի մայկատրուսիկ ունեցող Վահագն Ալեքսանյանը, Ծաղկաձորում առանձնատուն կառուցած Արսեն Թորոսյանը, էլ ով ասես ով չմնաց եւ մի կին ատամնատեխնիկ, հա, ու ինչում են մեղադրում իրենք ընդդիմությանը։ Ընդդիմությանը մեղադրում են ուշադրություն, ընտրությունների միջոցով իշխանափոխություն իրականացնելու ծրագիր ունենալու մեջ, հասկանում ես, աբսուրդը որտեղ է հասնում։ Ու մի հարայ հրոց են դրել, հասեք, փրկեք, ինքնիշխանություն, միջամտում են մեր ներքին գործերին, ոտնահարում են մեր ինքնիշխանությունը։ Ու սա ասում են այն նույն մարդիկ, ովքեր Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի աջակցությունը, ուղիղ աջակցությունը Նիկոլ Փաշինյանի նորմալ են համարում։ Մի բան էլ շնորհակալություն են հայտնում նրան։ Ու սա ասում են մարդիկ, ովքեր իրենք են դիմում Եվրամիության չինովնիկներին եւ խնդրում են, աղաչում են, ասում են՝ եկեք Նիկոլ Փաշինյանին ընտրությունների ժամանակ աջակցեք այնպես, ինչպես որ Մոլդովայում աջակցեցիք Սանդուին։ Իսկ Մոլդովայում, հիշեցնեմ ուղղակի մեր քաղաքացիներին, իրենք ինչ արեցին։ Հիմնական ընդդիմադիր ուժերին արգելեցին, որպիսի մասնակցեն ընտրություններին, Եվրամիության տարածքում գտնվող Մոլդովայի դեսպանատներում կեղծիքներ իրականացրեցին եւ մեծ հաշվով թքեցին ժողովրդավարության վրա։ Ու հիմա Նիկոլենք ասում են, ուզում ենք ինչպես Մոլդովայում, եկեք մեզ մոտ էլ էստեղ արեք, այսինքն ընտրություններից առաջ են սրանք ուզում ընտրությունները արդեն կեղծած լինեն։ Իրենք իհարկե շատ բան կուզենան, իրոք այդ վայնասունը ՔՊ-ի կողմից բարձրացվող շատ ականջ ծակող էր եւ շատ ծիծաղելի էր։ Ես ավելին ասեմ, ՔՊ-ի այդ վայնասունին, ՔՊ-ականների որոշ էլ է, այդ Ռուբեն Ռուբինյան, Վահագ Մահակ, այդ դրանց միացավ նաև Հաքինազը, ադրբեջանական մամուլում եւս մեծ վայնասուն այս թեմայի հետ կապված։ Ես այստեղ գալուց ընթերցեցի Հաքինազի հոդվածը այդ թեմայի։ Նույն շեշտադրումներով, նույն բառապաշարով, նույն շեշտադրումներ, նույն Գյումրի 2, նույն Ռուսաստանից աջակցություն, մի խոսքով այդ հիմար թեզերը այնտեղ շարադրված էին այդ հոդվածում եւ իրենք ֆիքսում էին, որ ձևավորվում է երկրորդ ուժային կենտրոնը ընդդիմության ներսում, որը հավակնում է իշխանություն վերցնելուն։ Այսինքն ֆիքսվում է, իրենք վայնասունով ՔՊ-ականները ֆիքսեցին դա, իսկ ադրբեջանական մամուլը արդեն բառացի է ֆիքսում, որ երկրորդ ուժային կենտրոնն է ձևավորվում քաղաքական դաշտում, որը հայտ է ներկայացնում կամ առանձին, կամ միասնաբար իշխանություն վեր կոալիցիոն, Թևանյան նաև նշեց, չէ, հանրայինի եթերում, որ կոալիցիոն խորհրդարանական ընդհանրապես կառավարումը ենթադրում է նաև կոալիցիոն, այո, դա ասենք կոալիցիոն կառավարումը խորհրդարանական հանրապետություններին կառավարման կարգին բնորոշ երևույթ է։ Նաև կոալիցիայի միջոցով իշխանություն ձևավորելու հնարավորություն այստեղ դիտարկվում է։ Իսկ ինչու են ՔՊ-ականները այդպիսի մեծ վայնասուն բարձրացրել ու նշում, որ իրենք հասկանում են, որ իրենք բացարձակ հնարավորություն չունեն, ասենք, չգիտեմ, ասենք ինչ էլ անեն, ասենք մազերը կտրեն տեղը, ասենք, չգիտեմ, ուրիշ բան կանաչի ցանեն, իրենք հնարավորություն չունեն 50 պլյուս հավաքելու։ Դա բացառված է նորմալ ընտրությունների պարագայում, նույնիսկ աննորմալ մի փոքր էլ, հա, Ընտրությունների պարագայում իրենք 50 պլյուս հավաքելու ոչ մի շանս չունեն։ Այդ Նիկոլ Փաշինյանը, որ գորգորում է, ասենք 60 պլյուս, չգիտեմ, որակյալ մեծամասնություն, դա գյումրեցիները ասում են կսկծու փառք Աստծու, էլի, մոտավորապես այդ վիճակն է այդ մարդու մոտ, ոգևորում է թիմին, որ չփախնեն, բայց ես խորհուրդ եմ տալիս ՔՊԱ-ականներին, առողջ հատվածին, երևի կա այդ կուսակցության ներսում առողջ հատված, ուշադիր հետևեք ձեր վոժդի եւ իրեն այդպես մերձավոր ՔՊԱ-ականների ջղաձգումներին եւ շատ շուտ հետևություններ արեք, որովհետեւ հունիսի 7-ից հետո մենք արթնանալու ենք այլ Հայաստանում։ Հիմա վերադառնալով երկրորդ Գյումրի 2 անելուն, օրինակ, այն Վահագ Ալեքսանյան ասենց թափահարվում է Գյումրի 2, Դե սարսափն է, Գյումրի 2-ը իրանց սարսափն է, չեն մարսում էլի դեռ։ Արեք հələ մի հատ, արեք նրանց ջան, հասկանանք ինչ եղավ Գյումրի 2-ին։ Ասում մեզ ուզում են Գյումրի 2 անեն, մեզ ուզում են, ասում քրեական հոդված լինի, էլի։ Գյումրիում ինչ եղավ։ Գյումրիում բոլոր ով ցանկանում էր մասնակցեց ընտրություններին, ՔՊ-ն մասնակցեց իր այդ արդեն հետո սեփականաշնորհված ՔՊԱ-ական դարձած, հələ ՔՊԱ-ական էլ չէր այդ տղեն, էլի, Սարիկը Մինասյան։ Հա, իբր ասում էին ինքը մեր հետ է, բայց ինքը մեր հետ չի, էլի, ինքը լավ տղա է, մեր հետ չի, խաբելով, էլի։ Սարիկին դեմ տալով, հետևում պահկվելով, որ չերևան, որ ՔՊԱ, գիտեմ, որ զզվում են իրենցից, էլի, այդպես պահկվելով Սարիկին դեմ տվեցին ու բերեցին այն եվրա թուրքա խառը այդ մասային, որ իրար հետ մասնակցեն, ասենք մի կերպ հաղթահարեն, մի կողմում իրենք էին, մյուս կողմում, ասենք, հիմնականում առողջ, բացառությամբ մեկ կամ երկուս մաքսիմում ուժի, մնացածը առողջ ընդդիմադիր ուժեր էին։ Այն ինչ որ Երևանի ավագանիում արեցին, այդ էլի այդ Արամ Սարգսյան, Մարգսյան, հա, նույն սցենարով ու իշխանությունը զորով վերցրեցին։ Նույն սցենարով ուզում էին այնտեղ կրկնեին, այսինքն բնականորեն այդպիսի դասավորվածություն եղավ։ Հիմա ընդդիմությունն էլ մասնակցում էր իր ուժային կենտրոններով։ Մայր Հայաստանը եւս բնականաբար մասնակցում էր ընտրություններին։ Վերջնարդյունքում ստացվեց այնպես, որ հանրագումարով ընդդիմությունը ավելի մեծ քվե ստացավ, քան Նիկոլ Փաշինյանը։ Գումարային եմ ես այստեղ ասում։ Եվ մարդիկ ժողովրդավարական ճանապարհով, այն ընտրություններով, որոնց արդարությունը, չգիտեմ, անկախությունը եւ մնացած բոլոր կոմպոնենտները չի վիճարկվել Նիկոլ Փաշինյանի եւ ՔՊԱ-ականների կողմից, այդ ընտրությունների միջոցով ընդդիմությունը եկավ Գյումրիում իշխանության։ Հիմա սրա ի՞նչն է անհանգստացնող, ես ուզում եմ հասկանալ։ Դե վախենում են իշխանություն կորցնելուց, մեծ հաշվով։ Ասենք ժողովուրդը գնացել, քվեարկել է թեկնածուի օգտին, ում հարմար է գտել։ Հիմա եղել է ինչ որ կոնկրետ X մարդ, այս պարագայում էլ կլինի կոնկրետ X մարդ, կգնան, կքվեարկեն եւ հետո արդեն բանակցությունների կոալիցիաների միջոցով կամ ասենք Աստված տա, ասենք ընդդիմությունից ինչ որ մեկը 50, ասենք մենք 50 պլյուս հավաքենք։ Խնդիրը դա չի։ Ուղղակի մի քիչ ռեալ հաշվարկներ պետք է արվեն հասկանալու համար, որ ասենք քաղաքականությունը վերջ հնարավորությունների արվեստ է, բոլոր տարբերակները պետք է հաշվարկես։ Հիմա եթե լինում է Գյումրի 2 ժողովրդավարական ճանապարհով, ընտրությունների միջոցով, ի՞նչն է խնդիր ՔՊԱ-ականների համար։ Ես չեմ հասկանում։ Ժողովրդավարություն, բան, իրենց համար դրանք լրիվ սուտ արժեքներ են, ասենք ինչ պետք է լիներ։ Հերթական անգամ խաբում են, վախեցած են, որ իշխանությունը պետք է կորցնեն, որովհետև վախի աչքերը մեծ են։ Այլ տարբերակ այստեղ չկա։ Լավ, ինչ պետք է, ասինքն Գյումրի 2-ի խնդիրը ո՞րն է։ Ժողովուրդ ջան, դուք հələ մի հատ ձեզ հարց տվեք, էլի։ Նորմալ մասնակցել են ընտրություններին, ժողովրդավարական ճանապարհով անցել են ավագանի, ընտրել են քաղաքապետ։ Ի՞նչն է այստեղ խնդիր։ Իշխանությունը կորցնելը։ Այլ հարց, որ ՔՊ-ն ջղաձգումների մեջ է ընկնում, երբ ինքը կորցնում է իշխանությունը։ Այլ հարց, որ Նիկոլ Փաշինյանը խորապես թքած ունի ժողովրդավարական արժեքների վրա։ Այլ հարց, որ Հայաստանում որևէ համայնքում ընտրված ՔՊԱ-ական, ընդդիմադիր ՔՊԱ-ական պետք է ասեի, էլի, այս Ֆրեյդի բանն է, էլ շուտով դառնալու են, այդ կարգավիճակին հայտնվելու են, ոչ մի ընդդիմադիր քաղաքապետ չի կարողացել մինչև վերջ պաշտոնավարել Հայաստանում, Փարաքարում սպանվեց, Գյումրիում բանտարկվեց, Վանաձորինը բանտարկվեց, Մամիկոն Ասլանյանը էս վերջերս մարդ հաղթել է, դրա համար գնաց 2 տարուց ավել նստավ, էլ ով կար, Թալինում սարքեցին, դրեցին իրենց Տավրոսին, մի հատ խայտառակ երևույթ, Մայրաթոռում հիշում եք, չէ՞, շալվարի չեսնողը, Ալավերդիում նույն պատմությունը եղավ, այսինքն սրանք մինչև հոգու խորքը խայտառակել են ժողովրդավարությունը, տեղական ինքնակառավարումը, մարդու իրավունքները, ամեն ինչ այլանդակել են, հիմա էլ աննամուսի նման կանգնած ասում է Գյումրի 2 ենք, հա Գյումրի 2 ենք անելու, հետո